Վերջապես, վիտամինը կումբի հերթական հյուրախաղեր նմանում։ Էլի պրծա, մի հատ է դու, խնայ ուղաբար։ Հանա ոտ է սանում կոլը չի պրծնում։ Բերնով։ Մինչև ամուսնանալը հեռախոսիտ մեջ կա քիսո ստրիպտիզ, ամուսնանալց հետո այդ նույն համարը դառնում է Վազգեն Խադավիկ։ Հատուկ ծրագիր ամերիկահայ հանդիսատեսի համար։ Բալա ջան, քեզ չենք տնում, կամերատ միացրու։ Ծածրելու եմ, խելաու մազր ֆազր, վերի գու դիվդին։ Եվ այդ ամենը Beyond the Stars Peloton, դեկտեմբերի 12-ին և 13-ին, լրացրեք ձեր վիտամինների պակասը վիտամինը կումբի միջոցով։ Իսկ այժմ այսպեսի մի իրավիճակ, պատկերացրեք, որ ինչ-որ պապիկի տուն գող է մտել, Արմուշ և Գարիկ, դիմավորեք։ Բարև պապի ջան, ես Իտալիան եմ պապի ջան, շատ եմ արգում քեզ, ցավը տալ եմ մեծերին, շատ եմ տեղ տալի պապի ջան, փողերը տանի պապի ջան։ Արա ի՞նչ ես ուզում ինձանից։ Պապի ջան, փողերը տանի, թե չէ լավ չի լինի։ Արա ես փող չունեմ, արա։ Պապի ջան, անի լավ չի լինելու պապի ջան։ Արա բայ բալա, ես ոչի բան չունեմ քեզ տալու։ Պապի ջան, աշկից ուզում ես տղեդ 40-որ թերաշ պայի պապի։ Չէ, չէ։ Պապի, աշկից դու ուզում ես, որ քո ամենը լավ նկարը մեծածեն խփեն պատին պապի։ Չէ, չէ։ Պապի ջան, աշկից դու ուզում ես, որ քո կենացը խմելու չչխկեն պապին։ Չէ, չէ։ Պապի ջան, աշկից դու ուզում ես, որ թորանը դասրանցները գանխժան պապին։ No, no։ Պապի ջան, աշկից դու ուզում ես, որ հետևիցդ մենակ լավ բաներ խոսեն պապին։ Արա ես ժոգի դու ինչ ես ուզում, արա։ Պաստորը եթե ես կես փող չտալ, դու ինչ կսպարես։ Ադը տես կոպի տալնում, պապի ջան, ես մերցերին շատ եմ արգում, տես բան թուլ չեմ տայ, ես կոմոտ ասեմ, ծավը տանը, բեց իմ աստան բրնել ես, փողերը տուրա։ Դոշակիս տակա, բալեց։ Շնորակալ եմ, երեխտա պարտ եմ, պապի ջան։ Դավա, դավայ։ Ուրա դες բան չկա, դոշակը չկա, դոշակը դուրա պապի ջան։ Դոշակը բանկում է։ Պապի ջան, ձերս առնում չեմ ջոգում, քեզ աշկից պետք է տանջեմ պապի ջան։ Եթե փողերը չտաս հանրային ռադիոն անջատում պապի ջան։ Չէ, չէ, չէ։ Անջատում եմ անի փողերը։ Չէ, չէ, չէ։ Դե դու փողերը չեմ տալի։ Պապի ջան, եթե փողերը չտաս, հեռախոսիդ մենյու փոխում եմ անգլերեն։ Արա չէ, էլի խաթում։ Չէ, էլի ցավը տանեմ, չէ։ Դե դու փողերը չեմ տալի։ Պապի ջան, եթե ինձ փողերը չտաս, մտ ֆսիխադելիկ տրանս եմ միացնում։ Արա չէ, էլի միացնում եմ ես։ Ես արմի մամլուրը նա։ Հա։ Երրորդ տրեքը։ Հա։ Արա չէ։ Տղա ջան, դու գազի վարչությունից ես։ Չէ, պապի ջան։ Հա, ջերմուղից է։ Չէ, պապի ջան։ Արա պաստորը դու ոչ մի պետական կառույցից ես։ Չէ, պապի ջան։ Արա բախես ինձ թալանում, արա։ Պապի ջան, թալանում եմ, որ ջրի ու գազի փողը ես տամ, պապի ջան։ Թալա ջան, ես մեծ տարիքով տղա եմ, ընկեր։ Մերը կյակի, թոշակով ապրող եմ։ Այդ թոշակը Հազի մի ձայերիքում, ինչ փոխտամ ես քեզ։ Դե թոշակը դու պապի ջան։ Թոշակ ես տա։ Հա։ Հրա վերնեմ կյանքիդ։ Կարքիս իպացիշտի ռեյցինգով տաղա ես, մերնեմ կյանքիդ։ Այդ թոշակը զվոր տամ քեզ, դու սովարս կմերնես, մերնեմ ջանին։ Շնորհակալություն տղաներին, շնորհակալություն մեր հյուրերին, այսօր այսքանը կհանդիպենք մեկ շաբաթից Շանթի եթերում։ Շնորհակալություն։